ողջույն 2022 Ալիք մեդիայի տաղավարում մենք հյուրընկալել ենք Ժաննա Ալեքսանյանին, լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավարին, բարև ձեզ Տիկին Ալեքսանյան, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար, գերությունից բանտարկություն, այսպես կարող ենք կարճ բնութագրել այն վիճակը, երբ որ հայրենիքի համար սահմանում կանգնած մեր սպաները, պայմանագրայինները, մեր երեխաները, այսինքն զինվորները գերվում են եւ վերադառնալուց հետո նրանց սպասում է Հայաստանում բանտ։ Ինչ անուն տալ սրան։ Սա նորմալ է, թե նորմալ չէ, նախ ուզում եմ հարցնել ձեզ։ Նորմալ չէ, մեղմ ասած նորմալ չէ։ Սա վատ եւ դաժան վերաբերմունք է, այսպիսի հասկացություն կա, հա, մարդու իրավունքներում։ Եվ գիտեք ինչն է, ընդհանրապես երբ որ գալիս են գերությունից, մենք երկար տարիներ զբաղվել ենք գերիներով ժամանակ առ ժամանակ, անպայման նրանք անցնում են ազգային անվտանգության ծառայությունով, նրանց Դա նորմալ է, չէ՞։ Դա նորմալ է, Դա պիտի արվի, պիտի նրանք հարցաքննվեն, ինչ պայմաններում են գերվել, ինչու են Եվ մենք գերվել։ չենք էլ իմացել դրա մասին, ասենք, ես իմացել եմ կոնկրետ, այսինքն լայն հանրությունը չէր իմանում, ինչ եղավ, ուր գնացին, հետո նրանց վերականգնողական կենտրոն են տանում, եւ այսինքն նորմալ է 90-ական թվականներից, այս կողմ հետո հաճախ զինծառայողները ուրեմն հայտնվում են գերության մեջ, դիրքերում մարտական կամ մոլորվում են, եթե հիշում եք Ինջիղուլյանի դեպքը։ Մտքիս մեջ հենց դա էր ուզում եմ ասել Ինջիղուլյանը, որը Բաքվում ինչ-որ ցուցմունքներ էին կորզում, բայց այդ տղան վերադարձել շարունակեց ծառայել բանակում։ Այո, շարունակեց ծառայել բանակում, բայց դա մի քիչ ցուցադրական, այսպես նաև դրսին ես չէի դիտում դա վատ, որ ինքը ծառայում էր բանակում, չնայած շատ վատ տեսողությամբ, այսինքն գերությունից հետո, բայց հիմա գիտեք ինչն է խնդիրը, որ այդ գերության մեջ հայտնված տղաներ իրենք մասնակցել են պատերազմին 44 օրյա եւ հետո հայտնվել են գերության մեջ ու գալիս են այստեղ նրանց բանտարկում են Երբ որ կարող են քննություն կատարել, ասենք ոչ թե նրանց կալանավորել եւ պահել բանտերում, եւ որ ասենք վիրավոր կա օրինակ նրանց մեջ, մենք ընտանիքի հետ կապի մեջ ենք այդ տղայի, նա ծնկից վիրավոր է եղել, նա դիրքում մենակ է եղել։ Ես ամբողջ պատմությունները չեմ ուզում իրենց փաստաբանները մեկ-մեկ պատմում են, բայց ես չեմ ուզում հրապարակել նախաքննության այդ գաղտնիությունից ելնելով Նա մենակ է եղել բայց դիրքում, որտեղ եղբայրը մեզ պատմում է, անդադ զանգել է հրամանատարին։ Ինչ անեմ, ես մենակ եմ այստեղ ու շրջափակման մեջ այսպիսի տեղեկություններ մեզ պատմեցին եղբայրն էլ, փաստաբանն էլ դրա մասին խոսել։ Գիտեք, նրա ծնկից վիրավոր էր։ Եվ երբ որ ադրբեջանցիները եկան, խփեցին նրա գլխին, բան ու տենց իրեն տարան։ Բայց Ադրբեջանում նրա ոտքը վիրահատել են, այս գերի Վիրահատել են, հիմա նայեք որն է այդ ադրբեջանցիների, ես Սումգայիթ է հիշեցի էլի այս դեպքով, որ նրանք համ ծունկը վիրահատել են, համ էլ նրանք կտանքների են ենթարկել։ Ձեռքի վրա խաչ է ունեցել ծեծված եւ Սա այն դեպքն է, որ Իլհամ Ալիևը շարունակ բան անում, ասում եմ մենք գերիներին նույնիսկ բուժել ենք, հավանաբար այդ դեպքն Հա, երևի սա է, այս դեպքն է։ Այսինքն եւ բուժել են եւ կտանքների են Այո, որտեղ ձերքին խաչ է ունեցել, այրել են այդ խաչը, փորձել են վրայից եւ եղբայրը շատ տառապանքով էր մեզ պատմում այդ վիճակի մասին եւ այսինքն նրան ու հիմա նրա վիճակը վատացել է առողջական։ Նրան պահում են արմավիր քրեակատարողականում Եվ երեք փաստաբանը ասում էր, որ նրա ոտքը նա չի կարող, նա պետք է պարկած լինի, մի վիճակում է, ասենք ես սա գնահատում եմ սադիզմ, ասենք մարդուն գերության մեջ հայտնված, հոգեբանական ծանր վիճակում, խնդիրներ առողջական այդպիսի ակնհայտ ու դու պահում ես կալանքի տակ։ Տիկին Ալեքսանյան, դուք հետաքրքրվել եք 90-ակ, որտեղ մենք գերիներ ենք ունեցել մինչև 90-րդ թիվը։ Ես շատ լավ գիտեմ։ Այն ժամանակ ոնց էր արվում, կարող եք հիշում եք։ Ես չեմ հիշում, որևէ մեկին կալանավորել են։ Հիմա 6 հոգուն կալանքի տակ են պահում, ասենք ինչ կարիք կա։ Իսկ որտեղ պիտի պահեին, ինչ եք կարծում։ Իրենք պետք է ստորագրություն վերցնեին չհեռանալու մասին Եվ քննություն կատարեին նրանց։ Մեկ իրենք չէին էլ կարող հեռանալ Հայաստանից։ Չէին էլ հեռանալու։ Չէին էլ հեռանալու։ Եվ իդեպ ես հիմա ասեմ մի խոսակցություն, որ չէի հրապարակել,
Նրանց այդ 6-ին, որ այդ 10-ին, որ եկան այդ նոյեմբերի 16-ի դեպքերից, այդ 10-ը մոտեցան նրանց ադրբեջանական ազգային անվտանգության ծառայությունը, ասաց, որ ձեր երկրում ձեզ բանտարկություն եւ սպասվում, որտեղ Նիկոլ Փաշինյանն արդեն պարլամենտում կանգնած, ասենք, ոստիկանի կեցվածքով ասում էր դատելու ենք։ Այսինքն մարդիկ ոչ եկել են, դեռ չեն եկել, նախնական քաղաքական այստեղ արժի նաև հիշեցնել Նիկոլ Փաշինյանը մեկ այլ ելույթ, երբ որ ասում էր մեր գերիները մեզ կներեն, ոչինչ մի 2 ամիս էլ կմնան, այսինքն եւ պետք է երբ որ նախընտրական շրջան է ուրիշ բառապաշար է օգտագործում։ Գիտեք ինչ, վարչապետին հարիր չի, դա իր գործառույթը չի, երբ որ ինքը կանգնում ասում է պետք է դատենք, թող գան հələ այսպես սպառնալով որ գան, այսինքն արդեն Ադրբեջանը պարզ է վարչապետի խոսքերը, դրանից հետո Ալեն Սիմոնյանն էր հայտարարել, եթե հիշում եք, դասալիք են եւ այլն։ Ինքը հայտարարել էր փակ բանի ժամանակ։ Դա համեն դեպս դա հրապարակային դարձավ։ Չէ, ես ոչ թե պաշտպանում եմ իրեն, այլ ուղղակի Չէ, պաշտպանելու համար չէ։ Ուղղակի մենք բոլորս գիտենք դրա մասին, այսինքն նախապես քաղաքական հայտարարություններ եղան եւ սահմանին նրանց տեղափոխելու ժամանակ նրանց անվտանգության ծառայությունը բոլոր տղաներին առաջարկել է 3-րդ երկիր, եկել է այնտեղ։ Այդ 6-ը։ Եվ ես առաջի անգամ սա հրապարակում։ Եվ որևէ մեկը չի ցանկացել։ Որևէ մեկը չի ցանկացել գնալ, ասել են, չէ, մենք մեր երկիրն ենք գնալու։ Եվ եկան մեր երկիրը ու սենց հայտնվեցին այդ ծանր վիճակում։ Ձեր կարծիքով Գիտեք, ես ուզում եմ կներեք Թաթուլյան, ես ուղղակի ավելացնեմ մայորը, որին կալանավորեցին ավելի ուշ, վերաքննիչ դատարանը, որտեղ առաջին ատյանի դատարանը նրան չէր կալանավորել, այլ խափանման միջոց էր ընտրել եւ բողոքարկել էր դատախազությունը, չեք պատկերացնի, նրա փաստաբանը, ես դեմքով չեմ էլ ճանաչում, հեռախոսով ենք շփվում, կին է եւ ինչ տառապանքով էր սպասում եւ հավատում, որ չեն կալանավորի, որովհետեւ 2 մանկահասակ երեխա ունի, ուրեմն կինը հղի է, վարկերի տակ կոչեկած ընտանիք է, պատկերացնում եք, ասում էր, որ իրեն կալանավորեն, ով է այդ ընտանիքի հոգսը, ինքը չէր պատկերացնում այդ աստիճանի անմարդկային եւ նա վերաքննիչ դատարանը կալանավորեց նաեւ եւ գիտեք, որ ուրեմն այդ քաղաքական հայտարարությունները Նիկոլ Փաշինյանի եւ Ալեն Սիմոնյանի դատապարտել էր անգամ մեր ուրեմն մարդու իրավունքների եվրոպական դատարանի ներկայացուցիչը քննադատել են, որ դա խանգարում է գերիների վերադարձի գործընթացին, այսինքն ճիշտն ասած, ես չեմ հասկանում ինչ նպատակ է իրենք հետապնդում, որովհետև մենք ուշ ենք տեսնում ավելի նրանց հայտարարություններից հետո նոր ուշ ենք տեսնում, թե ինչ է տեղի ունենում եւ ինչի համար է դա արված։ Էլ չասենք, որ Ադրբեջանը ինչպես է դա շահարկվում մեր դեմ։ Այո, եւ երբ որ Ադրբեջանի, այսպես ես չեմ սիրում այդ բառապաշարն օգտագործել, բայց բռնատիրական վարչակարգը պատկերացնում եք։ Մեզ ասում է, դե գիտեք ինչ կա, մենք ձեզ գերիներին տալիս ենք, դուք տանում դատում եք։ Հիմա ազգային ժողովում Թաքուի Թոմասյանը ասաց, որ Ալիևը ասում է, որ ձեր գերիներին դուք բանտարկում եք, խոշտանգում եք եւ այլն։ Դուք տեսնեիք այդ քաղաքացիական պայմանագրի այդ խմբակցության ներկայացուցիչները չնու սպանեին, ինչ հիստերիկա սկսեցին, չկրկնես, հրաժարվի այդ խոսքերից, այսինքն իրականությունից երբ որ Ադրբեջանին մենք համարում ենք եւ ես տեսնում եմ, որ մենք հավասարվում ենք հիմա այս կարգի բաներով, սրանք հասկանում եք, սրանք երևույթներ են շատ անմարդկային, եթե հիշում եք ձեր նախորդ հարցազրույցում ես ասում եի, որ այս երկիրը անմարդկային երկիր է, ես մարդկանց նկատի չունեմ, երբ որ իշխանությունը իր այսպիսի քայլերով երկիրը դարձնում է անմարդկային։ Երբ որ ես ինքս Ուզբեկստանում աշխատել եմ Human Rights Watch-ի օֆիսում, եւ այդ երկիրը ես էլ եմ համարում անմարդկային երկիր, որովհետեւ դատում ես իշխանություններով եւ ժողովրդի եւ մարդկանց վիճակով, թե ինչ բռնություններ, ինչ խոշտանգումներ կային այնտեղ։ Եվ հիմա ես տեսնում եմ այստեղ ինչ վիճակ է, երբ որ այդքան մենք խոսեցինք գերիների, ինչպես կարելի է, նախ պետք է գիտեք օմբուդսմենը ոչ իրավաչափ է ճանաչել նրանց կալանավորումը, որտեղ 5 այդ 6 գերիների ամբողջությամբ ուսումնասիրել է, նրանց այցելել է եւ այլն եւ համարել է ոչ իրավաչափ եւ այդքանից հետո
ոչ մի ազդեցություն նախաքննության գիտեք ինչ, եթե իրավապահ մարմիններին այստեղ հստակ երևում է, որ այսինքն Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում դա ուղղակի ցուցում է իրավապահ մարմիններին, որ գնացեք կալանավորեք, ինչ ուզում եք արեք։ Դուք գիտեք, չգիտեմ, գիտեք շատերը չգիտեն, մենք քանի որ շատ աշխատում ենք քննչական մարմինների հետ, մենք քրեական գործեր ենք ուսումնասիրում եւ գիտենք թե ինչպես է նրանք քննությունը կատարում, ասենք վստահել այդ մարմիններին, որ այդ գերիներին, այսինքն կամ ասենք բանտում դեռ կարող է, բանտել եմ ես շատ գնում, բայց այդ տղան այդ գերին չի կարողանում նստել ինքը, իր ոտքը պետք է այնպես դնի, վիրավոր է ոտքը։ Հիմա մեկ այլ դեպք էլ պատմեմ, կներեք չեմ թույլ հարցեր տակ, նաև զորակոչում են բանակ, հիմա երեք Վանաձորի Սաքունցի գլխավորած կազմակերպությունը իրենց էին դիմել, մենք տեղյակ էինք այդ գործի մասին, ուղղակի հայրը ասել էր, որ դեռ չարժի որ խոսենք, դիմել եմ նախարարին, գուցե բա փոխվի։ 5 վիրավորում ունեցած զինվորը 44 օրյա պատերազմը անցել է, հիմա նրան գերությունից վերադարձել է ու հիմա նրան զորակոչել են բանակ ծառայության։ Հա, այսինքն այն մնացած մասը որ չի ծառայել։ Հա։ Ժամկետային զինծառայող։ Այո։ Բայց 5 վիրավորում ունի։ Տիկին Ալեքսանդր, երկու անգամ է դիմում են Պաշտպանության նախարարություն, առաջի անգամ մերժել են, որ ոչ մի խնդիր չկա, բայց հայրը պատմում է, թե ինչքան ծանր վիճակում էր որդին։ Ես հետևյալ հարցն եմ ուզում տալ, գերությունից այս հոգեբանական եւ ֆիզիկական լուրջ խնդիրներով վերադարձած զինծառայողներին կրկին բանակ զորակոչելու խնդրի մասին դուք մասնավոր մի դեպք նշեցիք, սա ինչպես պիտի լուծվի, այսինքն կա միջազգային օրենք, կամ ինչ-որ չգրած կանոն կամ գրված կանոն, պատերազմին մասնակցել է մարդը, պատերազմն ավարտվել է, վիրավորվել է, բայց նա չի անցել իր 2 տարին, նա հիմա պիտի գնա շարունակի ծառայություն, չէ՞ չպիտի գնա։ Գուցե դա օրենսդրական բաց է, բայց դա լրացնել է, չեմ կարծում, որ խնդիր է։ Մենք ինքներս էլ ուզում ենք հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ, որ գերիներին վերադառնալուց հետո չզորակոչեն։ Ես նախորդ անգամ ձեզ կարծեմ պատմեցի, եւս 3 գերի կար, որ վերադարձել են եւ նրանց զորակոչել էին բանակ։ Մենք պայքարեցինք եւ շարունակաբար գրում էինք, զանգում էինք, հանդիպումների եմ եղել եւ վերջապես այդ տղաներին, բայց տարան զորամասում էին, տարան վերականգնողական կենտրոն, գիտեք ժամանակա պետտևական, որ նրանք այդ վիճակում եւ ես երբեք չեմ մոռանում այդ տղայի, որը չէր կարող զինվորական հագուստ տեսնել, նա հրամանատարը լքել էր իրենց եւ ինքը հրամանատարի պատճառով էր հայտնվել գերության մեջ։ Եվ գիտեք, Թաթուլ ջան, ինչն է ինձ շատ ցավ է պատճառում, որ հենց զինվորներին, շարքային զինծառայողների նկատմամբ կա բացարձակ անտարբերություն, ինչպես իրենց հետ վարվել, հավատացեք, սա իմ փորձն է ինձ ասում, որ նրանք շարքային ժամկետային զինծառայողների հատուկ վատ վերաբերմունքը, ասենք, եթե մի միջադեպ եղավ, դեպք եղավ բանակում, այդ զինվորը, որը չգիտեմ, ինչպես ծառայել է, ինչ որ շնորհակալագրերով եւ այլն, դառնում է թշնամի, նրան խոշտանգում են, տանում են քննչական մի սարսափելի պատկեր է մեր բանակում, հասկանում եք, այսինքն ամեն ինչ զինծառայողի շարքայինի վրա է, մահվան դեպք եղավ, զինծառայողն է դատվում, շարքային, երբ որ ասենք պատասխանատուներ կան, չէ՞, ասենք պետությունը պատասխանատու է զինվորի կյանքի համար։ Հաղթած լինեինք այս 44 օրյա պատերազմում, ես պատկերացնում եմ իշխանությունները ոնց էին դափնիները քաշելու դեպի իրենց, որ մենք հաղթանակ տարանք։ Դուք ձեր կազմակերպությունը եւ ընդհանրապես այսպիսի կազմակերպությունները, որոնք զբաղվում են մարդու իրավունքներով, միշտ հայտնվում եք պետության կողմից քննադատության տակ եւ շատ լավ հիշում եմ հաղթած ժամանակ ձեր մասին եւ ընդհանրապես այսպիսի ձեր նման կառույցների մասին ինչեր էին գրում, պատվեր եք կատարում եւ այլն եւ այլն։ Բայց ում պատվերը։ Չէ, ես մարդկային պատվերներ եմ կատարում։ Չէ, ես ոչ թե ասում եմ դուք պատվեր եք կատարում, ուրիշ հարց եմ ուզում ձեզ տալ։ Հիմա էլ կա այս նույն վերաբերմունքը ձեր նկատմամբ։ Ես ուզում եմ հիմա էլի առաջի անգամ հնչեցնել ձեզ մոտ 2 շաբաթ առաջ, ես եղել եմ Դիլիջանում, մի հարթակ է ձևավորվում անվտանգության պարլամենտական վերահսկողության եւ մենք էլ ենք մասնակցում կոവിഡ്ի պատճառով 1 տարի հետաձգվեց, դա շնորհանդես է եղել ազգային ժողովում անվտանգության ոլորտին է վերաբերում եւ Անդրանիկ Քոչարյանի գլխավորած հանձնաժողովը եւ
Արմեն Գրիգորյանի այդ կառույցը իրենք են հիմնական։ Այո, անվտանգության խորհրդի Այո, եւ այնտեղ ներգրաված են ՀԿ-ներ, եւ ես հենց սկզբից էլ ինձ շատ սիրով հրավիրում էին, որ ես անպայման մասնակցեմ եւ այլն։ Իսկ հիմա որ արդեն 1 տարի ընդմիջվել էր եւ հիմա որ հավաքվել էին նորից քննարկելու իբր թե բարեփոխումները բանակում եւ ոստիկանական բարեփոխումները, ես տեսա թե ինչ նեգատիվ վերաբերմունք կար իմ նկատմամբ, բացահայտ նեգատիվ, գիտեք, ես այնտեղ հարցեր հնչեցին, թե մահվան դեպքերը շատացել են բանակում, օրինակ այս տարի դեկտեմբերի 31-ին եւս, որը 4 օր հետո հրապարակեցին, 65-րդ դեպքն է իմ կարծիքով, եւ ես այդ հարցը տվեցի, թե ինչու են փոխնախարարը ասաց, որ շատացել են, այո, որտեղ դա հետպատերազմյան սինդրոմ է։ Եվ ես հարց տվեցի, թե ինչ հետազոտության հիման վրա եք դա ասում, հետպատերազմյան սինդրոմը բնութագրելը այդքան հեշտ չի, դա պետք է հատուկ ուսումնասիրություն լինի եւ այլն, եւ ասացի, որ անցյալ տարի 100 մահվան դեպք է եղել բանակում, ես կարծում եմ, որ հիմա այս տարի համեմատեք, եթե սա հետպատերազմյան սինդրոմ էր 65 այս մահվան դեպքը, իսկ նա մինչեւ պատերազմը, այսինքն 20 թվականին ներսում տեղի ունեցած այդ մահվան դեպքերի մասին է եւ չեք պատկերացնի, որևէ ճշմարտություն լսել չեն ուզում եւ ես ակնհայտ տեսա իմ նկատմամբ այդ բացասական նեգատիվ վերաբերմունքը, ինչպես են օմբուդսմենին հիմա վերաբերում, չէ՞, նրա այդ աշխատանքի, նրա հայտարարություններին, որտեղ իրեն համարում են, որ նա քաղաքական բան անում է, ինքը փորձում է օգտվել քաղաքականապես, դրա համար է։ Ես չեմ համարում, որ նա փորձում է օգտվել քաղաքական, նա իր գործն է կատարում։ Ես նկատում եմ իշխանություններն են այդպես անցալում օմբուդսմենի գործունեությունը։ Բայց ես իմ գործունեությունը ինչի համար եք այդպես նկատում։ Ձեր կազմակերպությունը շատ կարևոր աշխատանք է տանում եւ ամեն օր, ամեն շաբաթ հրապարակում եք նյութեր 44-օրյա աղետալի պատերազմի զոհերի ընտանիքներից, հա։ Ինչ կասեք այս ծրագրի մասին, ինչու որոշեցիք այս ծրագիրը անել եւ ինչ։ Գիտեք, մենք միշտ էլ այցելել ենք ընտանիքներին, որովհետեւ պետությունը միշտ անտարբեր է եղել այն ընտանիքների նկատմամբ, որտեղ զոհվել են բանակի ներսում տեղի ունեցած, նույնիսկ հաղորդագրության մեջ ցավակցական խոսք չեն գրում այդ ընտանիքների զավակների դեպքերի համար եւ մենք որ գնացել ենք մի տեսակ աջակցել ենք այդ ընտանիքներին շատ դժվար աշխատանք է ասեմ ձեզ ամեն անգամ այդ ողբը լսել եւ մենք կիսել իրենց հետ եւ այլն բայց մենք սիրով ենք արել շատ սիրով մենք աշխատել ենք եւ հիմա երբ որ պատերազմը տեղի ունեցավ էլի ես գիտեմ որ պետությունը նույն անտարբերն է լինել, որտեղ մենք մի ուրիշ ծրագիր ենք արել բրիտանական դեսպանատան հետ, դա հակառակորդի կրակոցից դիպուկահարներից զոհված 15 թվականին մենք անում ենք զինվորներն են, դա խաղաղությանը ուղղված մի ծրագիր էր, հրապարակումներ անել եւ այլն։ Եվ մենք նույնիսկ տեսանք, որ այդ զոհերի նկատմամբ են։ Ես առաջ կարծում էի, որ սպանվել են ոչ կանոնադրային հարաբերությունների արդյունքում, գուցե դա է պատճառը, բայց երբ որ տեսա, որ մեր զինվորը կանգնած պայմանագրային զինծառայողը, օրինակ մենք Տավուշի մարզում բազմաթիվ գյուղերում ենք եղել, սպանում են այդ եւ նրանք նույն անտարբերությամբ ընտանիքին չեն հիշում, ոչ մի բան էլի, հասկանում եք եւ դա իմանալով այս քանի որ 44-օրյա պատերազմը շատ ողբերգական է, ես իրականում այդպես կգնահատեմ, շատ մեծ ողբերգություն է ընտանիքները, որ մենք այցելում ենք, գիտեք, այդ պատմությունները, դրանք ցույց են տալի իրական վիճակը պատերազմի դաշտում։ Դու տեսնում ես այն խոսակցությունները, որ կան, այն ինչ որ դու կամ քո տրամաբանությամբ ես անում, կամ վերլուծում ես, եւ սա արտացոլում է ամբողջ պատկերը այս ընտանիքների։ Եվ այդ անսահման վիշտը, որտեղ շատ հաճախ զինվորները զոհվել են հենց այնպես, առանց ոչ մի լուրջ պատճառի, այսպես ասեմ, ասենք, գիտեք, հրամանատարը թողել է, տարել էին շատ դեպքեր են, երբ որ Շուշի են տարել, թողել ճանապարհին, ու իրենք գնացել են, օրինակ 44-ի դեպքը կա, մենք մի ընտանիքում եղանք, Արմավիրի մարզի Շահումյան գյուղում,
եւ շատ սիրում եմ այդ մարդկանց։ Նրանց միակ զավակն էր, որի որդին զանգել էր եւ հորը ասել էր. «Պապ, խնդրում եմ աղոթես ինձ համար, ես մահանում եմ»։ Այսինքն մահից առաջ զանգել էր հորը։ Այո, ինքը հասկացել էր, որ մահանում է, զանգել էր հորը եւ ասել էր, հայրը ասում էր, որ ինքը գիտակցությունը կորցրել է հետո երբ որ նրա մարմինը բերել են Հայաստան։ Այո, բերել են։ Եվ ասել է ոնց, մեկը չկա որ քեզ օգնի, նա տեսանյութ ուներ նաև այդ զինվորները սպանված ընկած եւ բան տեսանյութ ուներ իր տղան էլ որ կար այդտեղ զոհված այդ վիճակում ինքը տղային ասել էր պապ ջան դու մի հուզվի, մի խառնվի, ես ուրախ եմ որ կարողացա կապվել քեզ հետ ու մենք կարողացանք իրար հետ խոսել։ Ու всё, ու մահացավ։ Տիկին Ալեքսանդր, գիտեք ես ուզում եմ ասել որ այս անսահման ողբերգությունն է, ասենք այդ թե ինչ ձևով են, այսինքն ինչի է մահացել, Հրամանատարյասլա հիմա կգամ ու գնացել է չի եկել։ Ու իրենք մնացել են այդ Շուշիի ոլորանների այդ ճանապարհի վրա։ Սարսափելի պատկեր կա, երբ որ թե ինչպես են տասնյակներով 4 հոգի է այդտեղից ողջ մնացել։ Այս հետո գիտեք, նայեք այդ տղայի խոսակցությունն է ուզում ավարտել, որ ինքը հայրը ասեց, ես չգիտեի, որ իմ տղան, դա իմ այդքան հասունացել է։ Ասում ինքը երեխա էր, ես որ իրան ուղարկեցի բանակ։ Բայց ասում ոնց կարող էր ինքը ինձ ասել, մի հուզվի, հանգիստ, կարևորը որ մենք իրար հետ հիմա խոսում ենք։ Այսինքն Տիկին Ալեքսանյան, դուք տարիներ ի վեր հետևում եք Հայաստանի բանակի բարեփոխումներին, զարգացմանը։ Կարող ենք ասել, որ այնուամենայնիվ հայկական բանակում բարեփոխումներ կան, թե չկան։ Չէ, մենք չենք կարող ասել նման բան։ Եթե մենք Եվ պատճառն ինչ է, որովհետև դա տղամարդկանց աշխարհ է։ Ես միշտ փորձում եմ մի քիչ հանդուրժող լինել այն առումով, ոչ թե պաշտպանել բանակին, որովհետև երբ որ միտեղ հավաքվում են 18-ից 20 տարեկան հազարավոր այսպես երեխաներ, տղաներ, միշտ էլ բարդ է լինում դա։ Դա ճիշտ է, դա ճշմարտություն է, բայց դրա ձևը լուծել են այլ բանակներ։ Հիմա օրինակ, գիտեք, Իսրայելի բանակն են, չէ՞ բոլորը օրինակ բերում։ Դեռ եթե դու հարցնես, ինչպես իրենք ձևավորեցին այդ բանակը, դենք ասում են ընտանիքի մոդելն է այստեղ։ Ընտանիքի, մի ընտանիքի, իրար սիրելու, իրար վերաբերվելու, եւ դրա վրա դնելու այդ կարգը։ Բայց գուցե կրթության հարցն է, երբ որ Չէ, գիտեք, Թաթուլ ջան, ուղղակի որևէ մեկը չի ուզում փոխի։ Հիմա այդ եթե ես այդ Դիլիջանում այդ հարցերը բարձրացնում եմ ու այդպես, բայց եկել են քննարկելու բարեփոխումները։ Հա, ու իշխանությունները ռեակցիա են տալիս։ Բայց ես ճշմարտությունն եմ ասում, ես ոչ մի մոգոնած բան չեմ ասում։ Այսինքն, ասենք, եթե դա չեն ընդունում, ինչպես դի բարեփոխեն։ Այսինքն արդեն եթե կա այդ նեգատիվ վերաբերմունքը, իրենք ուզում են դու չասես, որ անցյալ տարի 100 մահվան դեպք է եղել, որտեղ գիտեք 20 տարուց ավել այդքան դեպք չի եղել մեկ տարում։ Այսինքն դա աննախադեպ մի թիվ է։ Դուք լսել եք վարչապետից, որ բանակը այս վիճակում այսքան զոհեր ունենալուց հետո, նույնիսկ ես հավատում էի, որ հիմա փոխվելու է ամեն ինչ։ Բայց չփոխվեց ոչ մի բան, ոչ մեկ չի մտածում փոխելու մասին։ Այդ կրիմինալ մթնոլորտը վերացնելու, այդ հարաբերությունները ներսում չեմ ասում, այդ ահագին փոխվել է այդ հարաբերությունները, այդ Ձեդավշինան չկա, բայց էլի կան լավ տղաները, չգիտեմ որոշ զորամասերում, բան ոչ ոք չի մտածում դա փոխի։ Մյուսը ամենակարևորը, որ ասենք զոհերը կան եւ ոչ մեկ չի բացահայտում, քննչական մարմինները չեն բացահայտում։ Գիտեք, այս վերջերս մի քանի ամիս առաջ 3 հոգու սպանեցին դիրքում, եթե հիշում եք, եւ հետո հաղորդագրություն տարածեցին, որ սեռական բռնության դեպք է եղել, եւ հիմա այդ փաստաբանները մեզ դիմել են, որ փորձաքննությունները ստացել են, որով հերկվում է սեռական բռնությունը, բայց միևնույնն է, հենց այդ վարկածով են քննում գործը։ Հասկանում եք, սա չի փոխվում։ Շնորհակալություն Տիկին Ալեքսանյան, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար, հիշեցնեմ, որ զրուցում էի լրագրողներ հանուն Մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար Ժաննա Ալեքսանյանի հետ, շարունակեք հետևել Ալիք մեդիային։